Սիրելի հայրենակիցներ, բարեկողջուններս բոլորիդ, այս պահին ուրախությունս անսահման է մեր հեռավոր Անուշ հայրենիքից եկել են մի խումբ արվեստագետ մշեցիներ, Մուրադ մշեցի, Կարեն մշեցի և Աբարանցի Արոն, որ տենց կարանք ասենք, չէ, Արաջան, Արա Այվազյան, շատ ուրախ եմ, որ հետս նստած եմ ու այսպեսի հաճելի ժամանակ ենք անցկացնում և ուզեմ բոլորիդ նորից տեղեկացնեմ, որ վաղը Հոլանդիայում Հակոբը ուրա, Հակոբ ջան ուր ես, ուրեմն այդ համերգի կազմակերպիչը, թո ադրեսը ասի որտեղ է, ասա Հակոբ ջան որտեղ է, Երդամ քաղաքում է լինելու, Կինդրվեղ 9-ը պարտի ցենտրում տակ. Ուղղակի ես այնքան եմ ափսոսում, որ վաղը ես չեմ կարա գտնվեմ, բայց երանի այդ մարդուն, որ կարա այդ օրը ընդ ներկայելի և վայելի այդ մեր ազգային և հայրենասիրական երկերի հաճույքը։ Իսկ հիմա մի հատ միասին երկենք, չէ ժողովուրդ, մեր ժողովրդի համար մինչև վաղը, որ գան ներկայելնեն։ Shit.
Աբրիկ, Աբրիկ. Այ, այնքան կուզենայի վաղը ես էլ կանայի ներկա լինի։ Բան երկում եք երաշխիք երաշխիք։ Չէ, ես պահին։ Հա, ճան, մեր բան երկի լսեն, կենի ախպեր։ Իմացան կմիանա։ Լայվից էլ ենք։ Չէ, հա, դելնե քիչ։ Վաո։ Չէ, չէ, լայվից մի ենք օրը։ Վանի երկը, չգիտեմ լսել եք, թե չէ կարնակ եթե զայնացեք։ Եթե լսավ ձեզ։ Վան, վան։ Okay. Հայաստանի դրախտավար, նարեկացի տվիր մեզ, Հայոց ազգի դրախտավար, սրպավայր բամպարտեզ, Հայոց ազգի դրախտավար, սրպավայր բամպարտեզ, Ամրոց դրեկանարի, պահապանեն ետել մեզ, Իվան կատուվացարի, լեգենդներ ստովել մեզ, Իվան կատուվացարի,
Let's go.
Chicken ass.
սայել, կապուտա ճաշեք մազել, սրտիս տիրուհին հայել, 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 սիրած աղջիկս հայել, կապուտա ճաշեք մազել, սրտիս տիրուհին հայել, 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 սիրած աղջիկս հայել, կապուտա ճաշեք մազել, սրտիս տիրուհին հայել, Haye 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 sirat zavchike saye kapurda chashek mazel sertisti ruhin naye kavre kavre ur hasan elgit amrajan murat dem sha haye dem vales asum akhbe sola kasol kasol fa fa lava esi fa dieza fa lava mushe gidesh Որ մեկը Նորից մորմոքում է իմ բաղաթոքի Թողել ես դումով քո անթերձակի Նորից մորմոքում է իմ բաղաթոքի Թողել ես դումով քո անթերձակի Ախին ճամփանդուտ է, հուշում կշարան, Հեվս կորացակ է, չունեմ ոչ մի ճան, Սիրտս որ կրակ է, ախի մաչի ուս, Գիրկը դատարկնած, զաքերի սկնուս, Չեչենք մորանած, Աղի մաշի ուս,
Thank you.
ան խմբերով մենք դեր տանք առաջ ճուր դուր գերում տան արժանի հարված դաշտակ սական խմբերով մենք դեր տանք առաջ ճար դժտանուն տան արժանի հարված դեր երագույնը թողնիշ փողա դժնամուսը թողնեցնից տովա դու ասեմ Ախպեր, մեր կյանքը էս է, էս պետի լիվոր, մեզ նիս պագասըմ այլ շուտ չի ստացվում է։ Դեջ է, բողոքում ենք, մարսողական համակարգը սենց աշխանում, սարդը տան որ գնում ենք համերգներին կամ հարսանիքներին, էդ երկում ենք ժողորդ է, իսկ էս պահը մենք ապրում ենք մեր համար, մեր համար ինտում այս պահին ապրում, գիտես։ Նայողներին հաջող ասեք։ Լայֆի մեջ ենք էլ։ Այս կարող գիտեք մեզի խայտանք է կարը։ Իսկական է, այդ Նիկոլը ոտո գնում է գործի շատ բարդում է դրտեք երկեք։